Իմ այսօրվա ներկայացման թեման Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախության հռչակման իրավական հիմքեր։ Իրականում իրավական հիմքը մեկն է, բայց կա նաև այլ ոչ իրավական հիմքեր, որոնց ես փորձեմ նաև համառոտ հանդրադառնալ։ Իրավական հիմնական հիմքը բնականաբար ժողովրդների որոշման սկզբունքն է, եւ այդ սկզբունքն է հենց գրվել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախության հռչակման հիմքը։ Ընդ որում, ժողովրդների ինքնորոշման իրավունքը ամրագրված է եղել ինչպես խորհրդային իրավունքում, այնպես էլ ամրագրված է մինչ հիմա միջազգային իրավունքում։ Շատ շատերի համար ինքնորոշման իրավունքը կարող է շատ աբստրակտ մի հասկացություն տվալ, մանավանդ այսօրվա աշխարհում, որը արեկոծված է պատերազմներով եւ որտեղ կարծես թե միջազգային իրավունքը այլևս որևէ դեր չկա։ Բայց ես ցանկանում եմ ցույց տալ, որ Արցախի պարագայում մեզ հաջողվել է ընտրել ճիշտ իրավական հիմքը, անցկացնել այդ ամբողջ ճանապարհը Արցախի անկախության պետականության հաստատման, Արցախի հարցի միջազգային ասպարեզում արձարծման հետ կապված ճիշտ իրավական հիմքի վրա եւ հասնել այնպիսի մակարդակի, որը յուրօրինակ է ամբողջ համաշխարհային պատմությունում ինքնորոշման իրավունքի տեսանկյունից։ Պարզ ինքնորոշման իրավունքը միջազգային դոկտրին իրավունքի դոկտրինայում եւ երկրների միջազգային պրակտիկայում չի դիտարկվում անմիջականորեն որպես տվյալ պետության տարածքից անջատվելու իրավունք։ Կան նման մոտեցումներ դոկտրինալ, որ ինքնորոշման իրավունքը ներառում է անջատման իրավունքը, բայց դա միջազգային իրավական պրակտիկայում եւ առավել եւս միջազգային իրավական դոկտրինայում համընդհանուր ճանաչում ունեցող մոտեցում չէ։ Եվ դա մեկ անգամ եւս հաստատվեց Կոսովոյի վերաբերյալ ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանի խորհրդատվական կարծիքով։ Երբ որ ՄԱԿ-ի միջազգային դատարանը անդրադառնում էր ինքնորոշման իրավունքի բովանդակությանը, դատարանը հստակ նշում էր, որ կան մեծ տարաձայնություններ պրոցեսին մասնակից պետությունների միջև, թե արդյոք հնարավոր է անջատում անուն փրկության, այսպես կոչված remedial cessation, այն դեպքում, երբ որ տվյալ ժողովուրդը, որը տարբերվում է մայր պետության ժողովրդից իր ատմական, լեզվական, մշակութային հատկանիշներով, ցանկանում է անջատվել այդ պետությունից։ Եվ ցավոք սրտի միջազգային դատարանը այդ հարցը թողեց անպատասխան։ Ինքը շատ ֆորմալիստական մոտեցում ցուցաբերեց, ասելով, որ ինձ հասցեագրված հարցը որպես դատարան վերաբերում է ընդամենը այն հարցին, թե արդյոք իրավունք ուներ Կոսովոն հռչակելու իրավակախությունը միակողմանի օրեր, թե իրավունք չուներ, եւ չմտավ այդ նրբությունների մեջ։ Բայց այդ որոշումը իսկապես կարևորագույն նշանակություն ունի հենց Արցախի հիմնահարցի տեսանկյունից, որովհետև միջազգային դատարանը շատ հստակ արձանագրեց, որ անկախության հռչակումը ինքնին չի հակասում միջազգային իրավունքին։ Տեսեք, ուրեմն Արցախի պարագայում մենք ունենք առաջին հիմքը, ինքնորոշման իրավունքը Սովետական Միության իրավունքի համատեքստում, միջազգային իրավունքի համատեքստում, եւ ունենք երկրորդ հիմքը, որ ցանկացած ժողովուրդ, եթե կարողանում է դառնալ անկախ, անջատվել արդեն իսկ գոյություն ունեցող պետությունից, ինքը գտնվում է միջազգային իրավունքի պաշտպանության ներքո։ Եթե մի պահ մտովի վերացարձվենք այն հանգամանքից, որ միջազգային իրավունքում գոյություն ունի ինքնորոշման իրավունք, միևնույն է, Արցախի Հանրապետության պարագայում Արցախի Հանրապետությունը իր հռչակման օրվանից մինչև այժմ գտնվում է միջազգային իրավունքի պաշտպանության ներքո, որովհետև միջազգային իրավունքի համաձայն անկախ տվյալ պետության ճանաչումից, անկախ այդ պետության
մաքի անդամ լինել կամ չլինելու հանգամանքից այդ պետությունը գտնվում է միջազգային իրավունքի պաշտպանության ներքո այն առումով, որ այդ պետության նկատմամբ իրավունք չկա կիրառել ուժ, ինչը տեղ ունեցավ Արցախի Հանրապետության պարագայում։ Ինքնորոշման իրավունքի հետ կապված շատ կարևոր է հետեւել, որ սովետական իրավունքում ինքնորոշման իրավունքը սահմանադրական ամրագրում ուներ, դա վերաբերում էր առաջին հերթին Միութենական Հանրապետություններին և ԽՍՀՄ սահմանադրության 72-րդ հոդվածը Միութենական Հանրապետություններին ազատ իրավունքեր ընձեռում անջատվելու խորհրդային միությունից։ Տեսեք, խորհրդային իրավունքը, միջազգային խորհրդային իրավունքը ինքնորոշման իրավունքի տեսանկյունից շատ ավելի առաջադեմ էր և հետևողական էր, քան այսօր գործող միջազգային իրավունքը, որ, ինչպես ասացի, սեցեսիայի անջատման իրավունքը ըստ էության չի ճանաչում, ճանաչում է միայն բացառիկ դեպքերում, այն էլ դոկտրինալ մակարդակով։ Եվ ինչպես արդեն ասացի, ՀԱԳ-ի արդարադատության միջազգային դատարանը այդպես էլ վերջնական որոշում չկայացրեց, թե արդյոք այդ remedial cessation-ը գործող միջազգային իրավունք է, թե գործող միջազգային իրավունք չէ։ Խորհրդային միության պարագայում դա ուղղակիորեն ամրագրվեց 1990 թվականի ապրիլի 3-ի խորհրդային օրենքով, որը զարգացնելով սահմանադրության 72-րդ հոդվածի դրույթը Միութենական Հանրապետությունների խորհրդային միության կազմից դուրս գալու վերաբերյալ, ամրագրեց այն ընթացակարգերը, որով հնարավոր էր իրականացնել այդ իրավունքը։ Եվ ըստ այդ օրենքի նաև ինքնորոշման և անջատման իրավունք ձեռք էին բերում նաև ինքնավար ուրեմն միավորները, այսինքն ինքնավար հանրապետությունները և ինքնավար մարզերը։ Լեռնային Ղարաբաղի պարագայում դա ուղղակիորեն կիրառելի դրույթ էր, և այդ օրենքի 90 թվականի ապրիլի 3-ի օրենքի 3-րդ հոդվածի համաձայն իր կազմում ինքնավար հանրապետություններ, ինքնավար մարզեր ու ինքնավար օկրուգներ ունեցող Միութենական Հանրապետություններում հանրաքվե անցկացվում է յուրաքանչյուր ինքնավարությունում առանձնաբար։ Ինքնավար հանրապետություններն ու ինքնավար կազմավորումները իրավունք ունեն ինքնուրույնաբար վճռելու Միության մեջ կամ նրա կազմից դուրս եկող Միութենական Հանրապետություններում մնալու հարցը։ Այսինքն, եթե Միութենական Հանրապետությունը որոշում է կայացնում դուրս գալու խորհրդային միությունից, ինքնավար մարզ, ինքնավար օկրուգ, ինքնավար մեկալ միավորը կարող է ինքը որոշել իր ճակատագիրը։ Եվ շատ կարևոր է այս նույն հոդվածի վերջին նախադասությունը, ինչպես նաև բարձրացնելու սեփական պետական իրավական կարգավիճակի խնդիրը։ Այն ինչը արեց Լեռնային Ղարաբաղը 1991 թվականի սեպտեմբերի 2-ին, քանի որ ազգային ժողովի նախկին նախագահ պարոն Աշոտ Գուլյանը մանրամասն անդրադառնալու է Արցախի անկախության հռչակման գործընթացին 1991 թվականի սեպտեմբերի 2-ից սկսած, ես մանրամասնությունների մեջ չեմ մտնի, միայն ցանկանում եմ ընդգծել, որ 1991 թվականի սեպտեմբերի 2-ի որոշումը ամրագրվեց նաև հանրաքվեով, ինչը միջազգային իրավական լավագույն ստանդարտներին համապատասխանող մի ընթացակարգ էր, և Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը բացարձակ մեծամասնությամբ ողմ արտահայտվեց Լեռնային Ղարաբաղի անկախության ողմ։ Միջազգային իրավունքի տեսանկյունից շատ կարևոր էր, որ Հայաստանի Հանրապետությունը առնվազն արցախյան պատերազմի սկսելուց պահից միջազգային բոլոր հարթակներում հետևողականորեն պաշտպանել է Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը։ Ես արդեն ասացի, որ ինքնորոշման իրավունքի ծավալը բովանդակությունը միջավայրից է գործող միջազգային իրավունքում, միջազգային իրավական դոկտրինայում, բայց Արցախի հարցը ունի մի կարևորագույն առանձնահատկություն, և այդ առանձնահատկությունը ուղղակիորեն մեր օգտին է, ի նպաստ է Հայաստանի Հանրապետությանը և Արցախի Հանրապետությանը։ Ինչու՞ է խնդիրը։ Տեսեք, երբ որ 1970 թվականին ՄԱԿ-ը փորձ կատարեց ավելի կոնկրետացնել, թե ինչ հասկանալ
ինքնորոշման իրավունքի ներքո 1970 թվականին ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեան ընդունեց մի բանաձև բարեկամական հարաբերությունների հետ կապված միջազգային իրավունքի սկզբունքների վերաբերյալ, որտեղ ինքնորոշման իրավունքի հետ կապված նա մատնանշում է, որ կա որոշակի լարվածություն մի կողմից ինքնորոշման իրավունքի, մյուս կողմից տարածքային ամբողջականության սկզբունքի վերաբերյալ։ Եվ ձևակերպվեց մի նախադասություն, որի վրա իրավաբանները, երբ որ պատրաստվում էր այդ բանաձևը, առնվազն 20 տարի է բանավիճել, և վերջնական տարբերակը ունի հետևյալ ձևակերպումը։ Մի քիչ կարող է ձանձրալի թվալ, բայց ես կփորձեմ հետո մեկնաբանել, թե ինչի մասին է խոսքը։ 7-րդ կետը 5-րդ սկզբունքի, ինքնորոշման իրավունքի սկզբունքի հետևյալ ձևակերպումն ունի։ Որևէ դրույթ վերնշված պարագրաֆներում չի կարող մեկնաբանվել այնպես, որ այն թույլատրեր կամ խրախուսեր որևէ գործողություն, որը կդիտվի որպես ամբողջությամբ կամ մասնակիորեն ինքնիշխան և անկախ պետությունների տարածքային ամբողջականության կամ քաղաքական միասնության մասնատու։ Եվ հետո ստորակետից հետո գալիս է վերապահումը։ Խոսքը գրում է այն պետության մասին, որից պետք է անջատվի տվյալ ժողովուրդը։ Երբ այդ պետությունները գործում են հավասար իրավունքների և ժողովուրդների ինքնորոշման սկզբունքի համաձայն, ինչպես նշված է վերևում, և այսպիսով ունեն կառավարություն, որը ներկայացնում է ողջ տարածքին պատկանող ժողովրդին առանց որևէ տարբերակման ռասայի, դավանանքի կամ գույնի հիմքով։ Այսինքն, սա remedial cessation-ի համար 5 ծառայող մի նորմատիվ դրույթ է, որի վրա հղում է կատարել նույնիսկ Ռուսաստանի դաշնությունը, երբ որ 2014 թվականին սկսվեցին այդ իրադարձությունները Դոնբասում և 22 թվականին տեղ ունեցավ ռուսական ներուժում ուկրաինական տարածք, Ռուսաստանը պաշտոնապես ՄԱԿ-ում իր այդ գործողությունները իրավաբանորեն հիմնավորում է հենց այս դրույթով, որը որ ես հիմա ցիտեցի։ Մեր պարագայում, Արցախի պարագայում մենք շատ ավելի առաջ էինք գնացել, որովհետև սկսված 2007 թվականից անջատման իրավունքը ուղղակիորեն ամրագրված էր Մինսկի խմբի համանախագահ երկրների կողմից պատրաստված բոլոր փաստաթղթերում։ Այսինքն բառացիորեն խոսքը գնում էր այդ մասին, որ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը իրավունք ունի հանրաքվեի միջոցով որոշելու իր քաղաքական ճակատագիրը։ Իսկ քաղաքական ճակատագիրը որոշելու իրավունքը դա ինքնորոշման սկզբունքի միջուկն է։ Առանց դրա դժվար է պատկերացնել ինքնորոշման իրավունքը։ Եվ հիմա ես պարզապես փորձեմ անդրադառնալ բոլոր այն փաստաթղթերին, որտեղ անջատվելու իրավունքը հստակորեն ամրագրված է եղել, և դա մեր